Իրանի հետ միջուկային պայմանագիրը հնարավոր է միայն լիբիական ոճով, գնացեք և պայթեցրեք օբյեկտները, ասել է Իսրայելի վարչապետը։ ԱՄՆ երկրորդ պաշտոնական այցի ավարտին է նման հայտարարություն արել Բենիամին Նեթանյահուն։ Ինչպես գիտեք, 2003 թվականին Լիբիայի այն ժամանակվա նախագահ Մոհամար Քադաֆին հրաժարվել էր միջուկային ծրագրից և բոլոր սարքավորումները փոխանցել էր Վաշինգտոնին ամերիկյան պատժամիջոցների մեղմացման դիմաց։ אנחנו מסכימים שלאיראן לא יהיה נשק גרעיני. Մենք համաձայն ենք, որ Իրանը չպետք է միջուկային զենք ունենա։ Դրան կարելի է հասնել համաձայնագրի միջոցով, բայց միայն լիբիական ձևով համաձայնագրի միջոցով։ בפיקוח אמריקני. Գնացեք, պայթեցրեք օբյեկտները, ապամոնտաժեք ամերիկյան վերահսկողության տակ գտնվող ամբողջ տեխնիկան և արեք այն, ինչ կասեն ամերիկացիները։ Երկրորդ տարբերակով, եթե դա տեղի չունենա, նրանք ուղղակի կձգձգեն բանակցությունները և այդ դեպքում կմնա ռազմական տարբերակը։